Այս տանիքը երկու գոմա տանիքը։ Բոլորը դաշտերից ենք հավաքել, օգնեցին փրկարարները, հավաքեցինք, բերեցինք, լցրեցինք ստեղ, բայց ոչ մի բան չի կարա օգտագործվի։ Ամբողջ փայտերը ջարդով շուրար է։ Կոտրվել է, մանր, չգիտեմ, տունն էլ, շենքն էլ ընդեղ է վնասվել, մեքենա ենք ունեցել բակում կանգնած, էլի կոտրվել է։ Սարսափելի աղետ, հարևանությունը, վերևի հարևանինը, սկի չի էլ երևում, թե ուր ա տարել, ոնց ա տարել։ Այսինքն քամին էս ամեն ինչը տարել է, հետո եք հավաքել։ Հա, էս ամեն ինչը տարել է, մինչև հիմա այնտեղ լցված էլ կան փոսիկների մեջ, ինչը մնացել է, տենց մնացել է։ Իսկ երեկ էստեղ էիք, թե ձեր Չէ, էստեղ էի, քամին պատուհանն էր բացում, չէի կարողանում պահել պատուհանը։ Չգիտեի, որ սենց ավերակչություն ա արդեն եղելու։ Արդեն անցավ այդ ամեն ինչը, ընդամենը մի քանի վայրկյան տևեց։ Դուրս եկանք, տեսանք արդեն էլ ոչինչ չունենք։ Այն հարևանինը տենց պոկե բերե գցել էր ստե, իսկ սրանք բոլորը դաշտերի մեջ էր, բարձր։ Իսկ եկել են ձեր վնասը տեսել են գնա։ Չէ, ոչ մեկ չի եկել, քանի որ քաղաքի մեջ էլ շատ մեծ ավերակչություն կա, բոլորն էլ աշխատում են։ Շենքը մեր կվարտիրեն, որտեղ ունենք կվարտիրա, այնտեղ բոլորը եղել են, բայց այս կողմերը չեն եկել, քանի որ այնտեղ շատ է, վնասը շատ է ապարանի մեջ։ Իսկ կարող ենք մոտենալ, որ Հա, ինչ չենք կարող։ Հաշվեք, օրինակ, ինչքան վնաս եք կրել այս բանից, թե քաղաքի ներսում բնակարանի վնասներից, թե այստեղ այս տարածքում։ Քաղաքի ներսում տունը ապակին ա կոտրվել, տանիքի հետ մենք հավելյալ բալկոնչիկի վրա ունեինք սարքած էլի կրիշ, էդ էլ ա պոկե տարել, մեքենան չգիտեմ ինչքան կլինի, չի վերանորոգվում, կրիշն ա փոխելու ա, այդ բալկեքից բանից պետք ա կտրվի, փոխվի։ Անցած մի տարի չկա այս տանիքը վերա, մենք այս հետևինը նոր ենք էլի պատրաստել, այն մեկը կար, բայց տանիքը էլի մի տարի չկա, արել ենք 500-600 հազար դրամի մենակ այս տախտակներն ենք առել, 300 հազար այս ժեշտերն ենք առել, 700 հազար վարպետի գումար ենք տվել, այնտեղ չեմ հաշվում մեր մեխերը, շուռուպները, մեր մնացած ծախսերը։ Սարսափելի ա, դեռ մի տարի չկա, հələ չենք էլ վերջացրել այդ վերցրած պարտքերը, բայց այս վիճակն ա։ Հիմա ինչ եք սպասում, ակնկալում եք, որ աջակցություն կլինի համայնքային ինչ-որ չափով, որը կմեղմի։ Չեմ կարա ասեմ, մեզ ասել են, որ դիմեք, լրացրեք, որ վնասվել եք, կգան, այնպես չի, որ ասել են չենք գա, ուղղակի քաղաքի մեջ շատ ա վնասը, դեռ չեն հասցրել։ Իսկ երեկվա քամին ինչպես սկսվեց, միանգամից էր, թե կամաց-կամաց։ Առավոտյան թեթև անձրև եկավ, նորմալ էր, այնպես չէր, որ նորմալ չէր, հետո դրանից հետո միանգամից, չեմ պատկերացնում, ոնց տևեց, վայրկյաններ, էլի, սենց չգիտեմ։ 3 րոպե։ Ու այդ 3 րոպեում այսքան աղետ։ Սարսափելի ա, բոլորին էլ նույն վիճակն ա, բոլորին էլ։